Հարգելի հետևորդներ, հարգելի ժողովուրդ, ինչպես գիտեք, մենք երեկոյան ժամը 12-ից 11-ի սահմաններում կոչ արեցինք, որպեսզի բոլոր են հայորդիները, բոլոր հայ ժողովրդի զավակները, ով մտահոգ են մեր երկրի կյանքով, մեր երկրի ապագայով, մեր հողերով, բոլորը հավաքվեին առանց կուսակցական պատկանելության, բայց առավոտյան մենք արդեն պատկերացրեցինք, որ այն ամեն ինչը, ինչ որ մենք հավաքել ենք, ակումուլյացիա ենք արել, որոշ կուսակցական ուժեր իրենց նեղ հետաքրքրությունների համար են օգտագործելու, որի մասին մենք առավոտյան հայտարարել ենք։ Հիմա երբ որ մենք եկանք հրապարակ, փաստացի չեմ կարող ասել հստակով իշխանություններ, չիշխանություններ, կիրառեցին նույն մանիպուլյացիոն տեխնոլոգիան, ոնց որ նոյեմբերի 10-ից հետո, երբ որ 17+-ը լծվեց հրապարակ եւ չթողեց, որպեսզի ժողովուրդը ընդվզի, որովհետեւ կազմակերպված իրենք իրենց տիգրապահներով, լրատվամիջոցներով եւ ինչպես միշտ բղավող կանանցով, հրմշտող հայրենիքներ տվողներով լծվեցին հրապարակ։ Հիմա ես խնդրում եմ այն բոլորին, ովքեր երեկվանից մեր կոչին հետևել են, որ մեզ որևէ կուսակցական դիվիդենդ չի հետաքրքրում եւ պետք չի մեր հավաքածի վրա, մեր երեկվա հավաքի վրա, որպեսզի այսօր հավաքվեին, երեք ուր էին այս բոլոր կոստյումավոր տղաներն ու իրաց տիկնապահները եւ այն բոլոր միտինգներին մասնակցող կանանց խումբը, որը շրջիկ խումբ է։ Եվ հիմա ես առաջարկում եմ, որպեսզի ուղիղ եթերով տեսակ, մենք կամաց տեղափոխվում ենք դեպի ժամացույցի տակ, հուսանք, որ մեր երեկվա ժողովուրդը եւ ավելի ավելացած քանակով կհավաքվի, որովհետեւ մենք որոշակի ծրագիր ենք մշակել, ինչ հայտարարություններ պետք անենք եւ մեր հետագա քայլերի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Հարգելի ժողովուրդ, միացեք մեզ, գնում ենք դեպի ազգային ժողով, այնտեղ մեր կարիքը զգացվում է։ Էլի եմ խնդրում, թողեք ձեր կուսակցական պատկանելությունը, վաղ առավոտ որ զարթնեք, ուշ է լինելու։ Մենք չպետք է թողենք, որ այդ փաստաթուղթը ստորագրվի։ Եկեք բոլորս իրար հետ շարժվենք դեպի ազգային ժողով։ Գոնե 4 ժամով մոռացեք, թե ինչ կուսակցության եք ձայն տվել, ինչի համար, ում եք սիրում, ում չեք սիրում, իրար ձեռք բռնեք։ Հիշեք, որ մեզ սա վերջի շանսն է, վաղը ուշ է լինելու։ Եկեք գնանք դեպի ազգային ժողով։ Մենք հիմա շարժվում ենք դեպի ազգային ժողով, բոլորին կոչ ենք անում։ Կապ չունի ում կոչով կգան, իմ կոչով կգան, ուրիշի կոչով կգան։ Եկեք իրար միանանք, ձեռք բռնենք, մոռանանք, թե ով ում սիրում է, ում հատում է, որ կուսակցությանը հարում է։ Եկեք գնանք մեր երկիրը փրկելու։ Ժողով վաղ ուշ առնելու, վաղը որ հողի վրա եք իրար սիրելու կամ ատելու։ Որտեղ, որ երկրում։ Սա իրականում սա սադրանք էր ու երևի թե մեր երեկվա ցույցը ինչ-որ մարդկանց վախեցրել էր, որոնք որոշեցին անպայման այսօր սադրանքներով ամեն ինչ իջի կանեն։ Մենք հիմա դրա ժամանակը չունենք։ Մենք հիմա պետք է մենք ազգակործան մարդկանց հետ գործ ունենք։ Եթե ներքին թուրքը չլներ, մենք այս վիճակի չէինք հասնի։ Իսկ այսօր պարզվում է, որ այստեղ մարդիկ են գալիս կանում, ասում, այս հրապարակը մերն է։ Ասենք ամոթ է նման բաներ ասել։ Մենք քաղաքի ծնունդ չենք ասում, որ այս հրապարակը մերն է։ Մարդը մի անգամ ստեղով անցել է Ֆիրդուս է գնացած, մեծ հրապարակը մերն է։ Առևտուր անելու, եկեք գնանք ազգային ժողով, մենք ուրիշ ժամանակ չունենք։ Հավատացեք, մեր երեկվա ցույցը բերեց նրան, որ այսօր կառավարությունով նա պատասխան տվեց։ Մենք երեք գիշերը կազմակերպեցինք, իսկ հիմա իրանք սադրիչներով փորձում են մեր երեկվա արածը ջուրը գցել։ Չի լինելու։ Նույն ասում եմ, նույն տեխնոլոգիան է 17+ հրապարակում, որպեսզի ժողովուրդը հանգարց չգնա։ Իրանք բոլոր տեղերը զբաղեցնում են իրանք լկտի ցինիկ դեմքերով։ Մենք իրանց հետ ընդհանուր ոչինչ չունենք։ Սա անկուսակցական պայքար է, եկեք գնանք դեպի ազգային ժողով։ Ինչ եք ասում։ Մարինա, չնդապետին ասած։ Ժողովուրդ ջան, ես հիմա ու չեմ արժել։ Չէ, բայց այդ տղաների Ես այս տղաներին եք եկեք սենց անցնենք։ գնանք դեպի Պետք է աննելով անցնենք, ասենք։ Եկեք իրար հետ անցնենք, ասենք։ Ոստիկան իմ մոտ է։ Ես հիմա Հապ զանգ եմ ասել։ Բոլորը գալիս։ Նրանք մեր ովքեր առանձին են, բոլորը չկա, բոլորը сайн են, բոլորը շատ ազգային ժողով։
Տիկին Պողոսյան, հիմա շարժվում ենք Մենք ազգային հիմա ժողով։ շարժվում ենք ազգային ժողով, որովհետեւ հասկանանք թե ինչ է կատարվում այնտեղ եւ իրականում եմ ասում մեր նպատակների իհարկե փորձեցին ինչ որ ձևով սադրել, բայց վստահաբար չի ստացվելու, որովհետեւ մեր իսրտե է ինչ որ կատարվում է եւ առանց կուսակցական բաների։ Իսկ իրանց ելնելու է կուսակցական շատ կարճ ժամանակ վերանալու է այս ամեն ինչը։ Մենք գնում ենք ազգային ժողով, հասկանանք թե մեր հողը ով է վաճառում եւ ինչ փաստաթղթերով։ Հուսամ այնտեղ գոնե սադրանքներ չի լինի եւ իրար վրա չեն հարցածվի ժողովուրդը, որ իրականում շատ ամոթ է մեր ազգի համար։ Իրեւ պետք է նշել, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը իրեն բնորոշ տեսակով անընդհատ փորձում է խեղել հավաքների բովանդակությունը եւ ասում է թե իբր դուք հավաքվում եք դրանից էլ Սյունիքում եւ Գեղարքունիքում մարդիկ չեն նահանջում, Մենք գերիներին չեն դարձնում։ Եվ գերիներին չեն, այո, իրենց ձեռագիրն է բնորոշ։ Մայիսի 12-ից որևէ հավաք չի եղել եւ Սյունիքում ու Գեղարքունիքի սահմաններում որևէ դինամիկա չի գրանցվել։ Ժողովուրդ եկեք հավաքվենք, ոնց որ երեք պրիվե։ Եկեք մի քիչ կանգնենք, թող իրանք առաջ գնան։ Նատուրա է տղեն որ խոսում է։ Էֆիրում ենք։ Հարգելի հայրենակիցներ, միացեք ապակուսակցական պայքարին։ Սա ազգային ազատագրական պայքար է։ Դեմ ենք Լևոնին, դեմ ենք Քոչարյանին, դեմ ենք Սերժին, դեմ ենք գործակալ Թուրք Նիկոլին, դեմ ենք գործակալ Արմեն Սարգսյանին։ Միացեք ազգային ազատագրական պայքարին։ Ժողովուրդ դեպի ազգային ժողով։ Ճանաչել ու ապետ ձեր ճանաչելը։ Հարգելի ժողովուրդ, մենք գնում ենք դեպի ազգային ժողով եւ նորից եմ կրկնում, մենք չունենք որևէ կարգախոս որևէ մեկի դեմ։ Մենք ունենք կարգախոս հանուն մեր երկրի, հանուն մեր երեխաների ապագայի, որևէ մեկի դեմ, որևէ անունների դեմ։ Այսօր ոչինչ չունենք, որովհետև անունների դեմ խոսալը պառակտում է մեկ անգամ եւս ազգը մի քանի մասին։ Այսօր մենք պետք է խոսանք միայն հանուն մեր երկրի, հանուն մեր հողերի եւ հանուն նրա, որպեսզի որևէ սանտիմետր մեր հողից չտրվի ոչ մեկին։ Հայրենիքը սանտիմետրով ու կիլոմետրով չի չափվում։ Նորից եմ կրկնում, մենք անկուսակցական ենք եւ որևէ մեկին դեմ չենք։ Մենք դեմ ենք այս պահը կուսակցությունների կողմից օգտագործելու։ Մեզ միացեք, որպես հայեր, որպես ձեր երեխաների ճակատագրով մտահոգված մարդիկ։ Խնդրում եմ դուրս եկեք, միացեք մեր ժողովրդին։ Այսօր լուծվում է մեր պետականության հարցը։ Մենք արդեն մի անգամ
75% Արցախի, Հայաստանին էր դա, կորցրեցինք, հիմա մենք կորցնելու ենք Սյունիքը, կորցնելու ենք Վարդենիսը, կորցնելու ենք մենալու է Երևանը 4 կաֆե ու սպասարկման ոլորտով, այսինքն մենք ադրբեջանցիներին սպասարկենք, հասկացեք ադրբեջանցիները մտնում են մեր եկեղեցիները, քաղաքի կենտրոնում, ժողովուրդ խնդրում եմ միացեք, հորդորում եմ, վաղը ձեր մոտ մեղքի զգացում է լինելու, վաղը տեղ չեք ունենալու դուք, ես ձեզ խնդրում եմ, բոլորդ հանուն ձեր երեխաների ապագայի միացեք։ Ասեմ 5000 դրամ փող եք տալիս սաղ միացեք, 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 Ասիք ունեցեք։ Ժողովուրդ էլի եմ խնդրում, ձեր կուսակցական պատկանելիությունը մոռացեք, բոլոր կուսակցություններից, ինչքան հայամետ մարդ կա, պետականամետ, միացեք, պետական պաշտոնյաներ, դուք էլ միացեք, ոստիկաններ, բոլորդ միացեք, վաղը դուք տեղ չեք ունենալու աշխատելու։ Բոլոր ազգային ուժերին հորդորում եմ միանալ։ Հանուն ազգային պետության, հանուն հայի գաղափարի, ոչ կուսակցական ուժերի, բոլորին հորդորում ենք միանալ, վաղը ուշ է լինելու։ Թուրք Նիկոլա Ամերիչ արդեն վաճառում է։ Դիմացից մի փոքր դանդաղացեք, բոլորս միասին գնանք։ Հայ ազգ միացեք, Հայաստանը չի վաճառում։ Լավ, մի կռիվ մի արեք ճապակ։ Թող մնա ֆոտոները։ Հանուն ազգային պետության, միացեք։ Համաձայնացեք 3 հատ կարգախոս, 3 կարգախոս։ Ոչ կուսակցական ոլորտ։ Ժողովուրդ, որ բոլորդ գնում եք ձեր գործերով, էդ ինչ գործեր է, որ չի կարա սպասի ազգի համար, կանգնած եք հակառակ ճանապարհին ու գնում եք ձեր գործերով, վաղը դուք ոչ դպրոց, ոչ համալսարան, ոչ հող, ոչ բնակարան չեք ունենալու, բոլորդ սրճարաններում կարմիր լույսերի տակ հանգիստ կանգնած եք, ձեր մեքենաների վարձավճարներն եք վճարում, ձեր բնակարանների վարձավճարներն եք վերցնում ու վայելում, ու 7000 երեխա թաղել եք Եռաբնուրում։ Ամեն մի երեխայի աղբյուրից ջուր խմելով գալիս եք։
միկրոֆոնները մոտ եւ ռուպորները մարդկանց ձեռքից վերցնում են։ Միացեք ժողովուրդ, եք որ քայլում եք անանախությունից նորմալելու եք բոլորը։ Դուք չեք գիտակցում, որ դուք արդեն մեռած եք ուղղակի ձեր գերեզմանականը չեն դրել հլը։ Բայց եռաբլուրում էլ չեք թաղվելու։ Մենք անհայրենիք ու անգերեզման ենք մնալու։ Միացեք։ Մեր կարգախոսն Հայաստանը չի վաճառվում։ Մենք այդ կարգախոսից հեռու չենք գնալու։ Հոգով սպեկուլանտները եկան երկիր ու հիմա Հայաստան են վաճառում։ Գիտակցում ես, որ կուսակցությունները պառակտում են մեր ազգին։ Այո։ Գիտակցում ես, որ Լևոն Տեր-Պետրոսյանը, Քոչարյանը, Սերժը, Նիկոլը նույնն են։ Միացեք մեզ։ Շարժեք դեպի ազգային ժողով, որպեսզի դուր չտանք ազգային պայմանագրի ստորագրումը։ 30 տարի մենք խաղել ենք։ Եվ Լևոնի, Սերգի, Քոչի, Նիկոլի, Միացի, սա ազգային շարժում է, հակակուսակցական։ Եկեք ուրեմն շատ մի առաջացի էր։ Մեկ ասրանք չեն հասկանում։ Եկեք իսկ բանջարդում, ինչը տնենք Տիկի Պողոսյան հասակ ազգային ժողով եւ հետո ինչ ենք անում։ Մենք հասել ենք ազգային ժողով, որպեսզի հասկանանք, թե այստեղ ինչ է կատարվում։ Ես նորից եմ կոչանում, որևէ կուսակցության դեմ չենք, որևէ կուսակցության չենք սատարում, որևէ սադրանքների չենք տրվում, եկել ենք մեր երկրին տեր կանգնելու։ Մենք պետք է ուղղակի հասկանանք փաստաթուղթի էությունը, որը մեզնից գաղտնի է պահում, եւ թույլ չտանք, որպեսզի այդ փաստաթուղթը ստորագրվի։ Ես կարծում եմ, որ տարատեսակ կոչերը մենակ սադրանք ու լարվածություն է ստեղծելու ժողովրդի մեջ։ Մեզ հիմա փաստաթուղթն է կարևոր, մենք պետք է կենտրոնանանք, որպեսզի հասկանանք, թե ինչ փաստաթուղթ է ստորագրվել։ Ու թույլ չտանք, որ առանց մեզ մեր երկրին տիրություն անեն եկվորները։ Մենք ուրիշ բան չպետք է անենք։ Ես կարծում եմ, որ հիմա հանուն է պետք, էլի եմ ասում, ոչ թե ի հակառակ։ Բավական է հայ ազգը պառակտվի ի հակառակ, սրան չեն սիրում, սրան չեն սիրում։
Հետևորդներ, հարգելի ժողովուրդ, բոլորս էլ այսօր շատ ծանր վիճակում են։ Մեր երեկվա նորից ուղղակի ուզում կրկնել այն մարդկանց համար, ովքեր մեր եթերը չեն նայել կամ չեն տեսել բոլորը, որովհետև մտահոգ են ու զբաղված։ Մենք երեկոյան կոչ էինք արել ուշ գիշերով, որ բոլոր այն մարդիկ, ովքեր մտահոգված են մեր հայրենիքով, միանան մեզ ու բան էին խնդրել մեր ժողովրդից, որպեսզի մեր ազգին բնորոշ պառակտվելը տարբեր մասերի։ Իրեք դու սրան ես հավատում, դու նրա հետնորդն ես, դու ես իրար անպատվել վիրավորել չլինի։ Եվ ի պատիվ մեզ երեք հավաքվեց երևի այն սերունդը, այն սերուց կա ազգի, որ երևի մոտ 300 հոգի մարդին, բայց որևէ խժդժություն, որևէ սադրանք չեղավ, որտեղ մարդիկ եկել են իրանց հոգու կանչի։ Դեռ կուսակցությունները չէին հասցրել մխրճվեն մեր պայքարի մեջ։ Այսինքն կուսակցությունները այդ ժամանակ դեռ իրանց կուսակցական խաղերի մեջ էին։ Եվ ես վստահ եմ, որ այդ կուսակցությունների մոտ նախանձի ֆակտոր առաջացավ, որ ինչի իրանք առաջինը չեն գնացել, որտեղ եթե մենք հոգով էինք եկել, իրանք բոլորը գալիս են ինչ-որ բանի համար, մենք եկել էինք մեր հողի համար։ Եվ երեք առավոտյան մենք երբ որ արդեն ժամը 7-ն էր, ես բոլորին ասացի, որ ես շատ եմ վախենում, որ մեր այս պրոդուկտը կապականվի կուսակցությունների կողմից։ Այն ինչ որ եղավ այսօր։ Իշխան գրում են չի լսվում։ Կարող միկրոֆոնի Հիմա չի լսվում։ Ժողովուրդ չի լսվում, իմ ասածը թող գրեմ։ Չէ, բայց լայվով չի լսվում։ Կաղա դինամիկի։ Բայց մենք երեք լիքը լայվ ենք արել սրանով։ Ժողովուրդ հիմա լսվում, հա թե չէ։ Հիմա ինչ, եթե չի լսվում, ուրեմն այնա գրել էլ լսվում է։ Մի քիչ մոտիկ նստի։ Ժողովուրդ խնդրում եմ գրեք, եթե լսվում է։ Հիմա մեր խնդիրը որն է, որ մենք այսօր եւ մենք երեք պայմանավորվել ենք, որ ժամը 7-ին ես սա պատմեմ նախապատմություն փոքր այն մարդկանց համար, ովքեր հիմա այստեղ չեն եւ ովքեր չգիտեն ինչա կատարվել։ Մենք երեք պայմանավորվել ենք, որպեսզի ժամը 7-ին մենք այսօր կառավարության շենքի մոտ հանդիպենք։ Մեզնից առաջ ինչ որ մարդիկ բնականաբար հայեր հավաքվել են կառավարության շենքի մոտ ժամը 5-ից եւ մենք շատ ուրախ էինք, որ բազմությունը շատ է։ Բայց կառավարության շենքի մոտ գալու մենք հասկացանք, որ դա պրովոկացիա էր, դա ուղղակի տեղ զբաղացներ էր, որպեսզի երեք հասկանալու, որ մենք ի սրտե ենք գնում, որ չկա կուսակցական մանիպուլատոր, չկա մարդ, որ մեզ ուղղություն տա, բացի մեր ցանկությունից, մեր ազգը, մեր հողը պահելու, սա բավականին վտանգավոր է երևի, թե կուսակցության, թե իշխանության մաս կազմող օպոզիցիայի համար, որտեղ ինձ համար իրանք բոլորը միևնույնն են։ Եվ այսօրվա, այսինքն երբ որ մենք հայտարարում ենք, որ 7-ին հավաքվելու ենք, մեր կոչն էր, որ բոլորը մեզ միանան։ Սակայն այնտեղ գնալով մենք հասկացանք, որ սկսվեց մանիպուլացիաները։ Միշիկնա փոխտվել, Նիկոլնա փոխտվել, ստեղից գնա եւ ամենանողկալի ու գաղջ հայտարարությունը կանանց կողմից, որ այս հրապարակը մերն է։ Ուրեմն նույնիսկ հայոց սահմանները ձերը չեն, որովհետեւ դուք չկարողացաք այդ սահմանները նույնիսկ պաշտպանել, եթե հրապարակն է ձերը։ Եթե այս նույն հոգեբանությամբ մենք շարժվենք, այդ հրապարակը շատ շուտով կլինի թուրքերինը, ուրիշ ոչ մեկինս չի լինի, եւ երևի թե այդ նույն պուբլիկան նորից կգնա շրջիկ հիմա էլ ընդեղ կսկսի խոսել։ Դրանից հետո մենք հայտարարեցինք, որ գնում ենք ազգային ժողով, պարզվեց, որ բոլորը մեզից մի ոչ շուտ եկել հասել էին ազգային ժողով։ Մենք հիմա որոշեցինք այս մի քանի հոգով, մեկ կլինենք, 40 կլինենք կամ 50, գալ Սիրահարների այգի կամ Պողոսյան պարտեզներ Դեմիրճյանի վրա ազգային ժողովի մոտ, որպեսզի մենք քննարկենք եւ հասկանանք իրականում մեր անելիքները, որովհետեւ մենք առաջնորդ չունենք, մենք բոլորս հավասար ենք, մեզ առաջնորդում է մենակ մեր ցավը, այն որ մենք չմտնենք եկեղեցի Թուրքենիա, այն որ մեր սահմաններում մեր երեխաներին ուսերից չքաշքշեն, մեր հողի վրա չքաշքշեն։ Երբ որ ինչ-որ մի երկրում, թեկուզ Ռուսաստանում, Եվրոպայում մի հատ բռնություն է լինում, հայ ազգը միանգամից պլակատ առած 15 հոգի իրավապաշտպանով գնում միտեղ կանում, ասում են մենք այս բռնությունը դատապարտում ենք, բայց որ մեր հողի վրա եկել են, մեր զինվորին քաշքշում են, մեր հայ հանրությունը ուր է, որ չի դատապարտում, եւ մենք առանձնացել ենք բոլորից, բայց սա պառակտվել չի, ուղղակի չենք ուզում միանանք
հակակոչերին, որովհետև մենք ունենք, ճիշտ ասած, եթե նստածները ուրիշ կոչ կանեն, մենք ունենք կոչ, որ երեք գիշերն էինք մտածել, որ Հայաստանը չի վաճառվում։ Եվ դա է լինելու մեր կոչը, այլ հակակուսակցական, հակաանձնական կոչեր, ժողովուրդ, մենք կանենք այն ժամանակ, երբ որ մենք իմանանք, որ մենք երկիր ունենք, մնացել է մեր երկիրը, նոր կսկսենք կուսակցական գզվռտվոցը մարդիկ, մենք կսկսենք մեր գործունեությունը։ Այսօր շտապօգնության մեքենայում է պառկած մեր երկիրը հիվանդ է, բայց մենք այն կարգի ստահակ գտնվեցինք, որ երբ որ մարդ է գալիս երկրին արյուն տա, ասում են ոնց որ մարդը հիվանդ լինի, բարեկամը գա, ասեն ինքը քո հետ չէր խոսում, հեռու գնա արյուն մի տուր, բայց թող մեռնի։ Այս հոգեբանությունը իրականում թարգել է պետք։ Գիշերները քնել չի լինի, որ պատկերացնես, որ քո երկիրը կրկված, վախեցած, հիվանդացել է։ Մենք պետքա օգնենք, արյուն տանք, շնչառություն տանք, ոգի տանք, ես այդ դուխ բառը սկսել եմ ատել, ոգի տանք մեր երկրին։ Մենք մի հատ դզվենք ու կանգնենք, որովհետև հայ ժողովուրդը այնքան արհավիրքների միջով է անցել, որ այս իշխանությունը 3 տարին դա պատմության համար ժամկետ չէր, 30 տարին էլ ժամկետ չէր։ Ու եկեք որևէ մեկի բացի մեզնից չմեղադրենք, 30 տարի մենք ենք քնած եղել, ու ոչ մեկ թող չասի, այ ես քեզնից շատ խոսացի, այ ես այս միտինգն արեցի, այն արեցի, ուրեմն քիչ ենք արել։ Եթե այսօր եկել հասել ենք այս վիճակի, ուրեմն մեր արածը բավարար չի եղել։ Ժողովուրդ, վստահ եմ ինչ-որ մարդիկ լսում են մեզ, խնդրում ենք ձեզ, այն մարդիկ, ազգությամբ հայ, ազգությամբ եզդի, եվրոպացի, ռուս, ինչ ուզում են լինեն, պետք չի այդ ազգայինն էլ մտցնել, թող բոլոր մարդիկ, ովքեր տառապում են հայոց աշխարհի ցավով, բացի հայոց աշխարհի ցավից, ժողովուրդ, սա համաշխարհային կներեք պոռնկություն է, երբ որ մարդ իր հողի վրա իր զինվորին ծեծում են, երբ որ մարդ ինքնիշխան պետություն է իրան հռչակում, բայց ինքը սահման չունի։ Երեք մեզ չթողեցին 3 մետր առաջ գնանք Նիկոլ Փաշինյանի ամառանոց, որ Իրանն էլ չի դա, պետական է, բայց թուրքերին թողեցին, սահմանը որ մերն է, հողը որ մերն է, որ 3.5, 4, 5 կիլոմետր առաջ գան, դիրքավորվեն, խրամատավորվեն։ Նման բան, եթե մեզ անցյալ տարի պատմեին, որևէ մեկս ես վստահ եմ ստեղ նստածներից, ընդհանրապես մտքի ծերով չեր հասնի, չէր հավատակ, ասել դուք ես ինչ եք ասում, հայը թասիբով ազգա։ Ժողովուրդ, ես գիտեմ, որ դուք հոգնել եք, բայց այս վերջի 10-րդ ռաունդն է։ Եկեք ստեղ մեզ միացեք, մի հոգով, 2 հոգով, խնդրում ենք ձեզ ուղղակի, իրականում խնդրում ենք, պետք չի, որ Սարոյան եղբայրներ կրկնվի մեր երկրում, պետք չի, որ 15 թիվ, պետք չի, որ Արցախ 75%-ը գնա, խղճուկ 25% մնա, հիմա նայել էր մեր երկիրը, նայել էր մեր Հայաստանը, հիմա կատարվի մեր հետ, մարդիկ, որ մեր երկրի համար սրտացավ չեն, մարդիկ, որ տրանզիտ ուղևորներ են այս երկրում, իրանք եկան քոչվորների պես, ու իրանք գնալու են, իրանք մեր պես չեն ցավում այս այգու ամեն քարի համար, որտեղ չեն տեսել, իրանց մանկությունը չի անցել, ժողովուրդ, խնդրում եմ ձեզ, եկեք մեզ միացեք, մենք հիմա իրավաբանների կարիք ունենք, մենք հիմա գիտակ մարդկանց կարիք ունենք, խնդրում ենք 10-15 րոպե սպասենք, Բաղրամյան փողոցը փակ չի, վերևից բաց է, ուղղակի խնդրում ենք, եկեք մեզ միացեք, մենք ազգանպաստ որոշում ընդունենք եւ մեր քայլերի հաջորդականությունը, ժողովուրդ եկեք խելքի տանք, մենք բոլորս ստեղ հավասար ենք, այսքան խելք կա, շատ եմ խնդրում, բազմոցներից վեր կացեք, վաղը չի լինելու Երևանը, չի լինելու այդ բազմոցները, ես չեմ ուզում Արմենի քենդում ապրեմ, Հայաստանը չի վաճառվում, Հայաստանը չի վաճառվելու, եկեք օգնեք, պետք չի որ ասեք, հա դե մեկա ոչի ման չի լինի անել, այտենց ասենք հա դե մեկա ոչի ման չի լինի անել, թուրքն ասում ես կարամ անեմ, եկավ ու անում ա մեզ, մի թողեք, խնդրում եմ, պահանջում եմ, հորդորում եմ ու աղաչում եմ, մենք ստեղ մի 10 րոպե կսպասենք, եթե մարդիկ մեզ կմոտենան, եթե չէ, մենք 20 րոպե սպասենք, կհանգստանանք մենք 20 րոպե մենք